Աստծո հոգու հետ ամեն մեկս մեր անձնական մտերմությունը ունենք։ Մեկս մի փոքր ավել, մեկս մի փոքր պակաս։ Որոշներիս կյանքի մեջ միգուցե նաև անտարբերություն, որ երբեք էլ չենք հարցնում Սուրբ Հոգի ինչ ես ուզում։ Սուրբ Հոգի ուր է ստանում։ Բայց Աստված, սիրելիներ, այդ հոգին երբ բերեց մեր կյանքերի մեջ, երբ մենք մգրտվեցինք Սուրբ Հոգով, Աստված իր առաքյալներին ցույց տվեց, որ այդ հոգին ամենակարող հոգին է, Աստծո հոգին է, սրբության հոգին է։ Դուք ինչ հատկանիշ գիտեք, որ հորն է բնորոշ։ Ինչ հատկանիշ գիտեք, որ Հիսուսին է բնորոշ։ Դուք Աստվածաշնչի մեջ, ավետարանների մեջ, թղթերի մեջ կարող եք Սուրբ Հոգու վերաբերյալ այդ բոլոր հատկանիշները դուրս բերել եւ տեսնել, որ նույն սիրո հոգին Աստծո հոգին է։ Նույն ուրախության, ազատության հոգին, ազատագրության հոգին, ինչպես որ Քրիստոսը ամեն ծառայությունները կատարեց, այդ հոգին է իր մեջ բնակված եւ մեր մեջ այսօր բնակված Աստված ուղարկեց, որ մենք ճանաչենք այդ հոգուն։ Եվ ամենաառաջի ոչ ճանաչողությունը կամ քրիստոնյաների զարմանքը մենք Գործք առաքելոց 5-րդ գլխի մեջ ենք տեսնում, սիրելիներ, երբ Անանյան ու Սապիրան իրենց ունեցվածքը վաճառեցին եւ բերեցին առաքյալների առաջ դրեցին։ Եվ մենք բոլորս մի զարմանահրաշ, կարելի ասել մի սարսափելի տեսարան ենք տեսնում Աստվածաշնչի մեջ, որ այդ մարդիկ այդ նույն պահին, երբ որ սուտ խոսեցին Աստծո հոգուն Սուրբ Հոգու առաջ, ինչ պատիժ տեղի ունեցավ։ Նրանք ընկան եւ մահացան։ Գիտեք, այսօր ամեն մեկս եթե նման արարք տեսնենք, ես վստահ եմ, որ սդությունը մեր մեջ միանգամից կմարի։ Մենք Աստծո հոգու առաջ ավելի զգաստ կլինենք, քան որ հիմա կանք, քան որ հիմա պատկերացնում ենք։ Գիտեք, Սուրբ Հոգին անձնավորություն է եւ մենք ամեն մեկս որպես անձնավորություն կարիք ունենք իր հետ հաղորդակցվել։ Եվ ամեն մեկս այսօր մեր ճանաչողության չափով հաղորդակցություն ենք ունեցել։ Եվ այսօր էլ Սուրբ Հոգին ուզում է նորովի ճանաչեցնի իրեն քեզ։ Նորովի հայտնվի քո կյանքի մեջ, գա, որ դու հասկանաս, որ ամենակարողի հոգին քո վրա է։ Ամենակարողի հոգին քեզ առաջնորդում է, ուզում է, որ դու ապրես այդ հոգով, ուզում է, որ առաջնորդվես այդ հոգով։ Գիտեք, ուրիշ բան է իմանալ, որ Սուրբ Հոգի կա։ Ուրիշ բան է, որ դու ուզում ես, որ ինքը քեզ առաջնորդի։ Այսինքն ինքը քեզ խրադի, ինքը քեզ հանդիմանի, ինքը քեզ օրհնի, ինքը քեզ ազատ դարձնի, ինքը քեզ ուրախացնի։ Եվ մենք այսօր տարբեր բաներից ուրախանում ենք, բայց ոչ Աստծո հոգով։ Ինչու համար, որովհետև մեր մարդկային շարժառիթները շատ անգամներ ավելի շատ են, քան հոգևոր սպասումները։ Երբ որ դու հոգևոր ձեռքբերում ես ունենում, երբ որ դու հոգևոր մի աղոթքի պատասխան ես ունենում, երբ որ դու առաջնորդություն ես զգում մի բան անելու, տեսնում ես, որ դու այնքան էլ ուրախ չես, որովհետև այդ ամենը քեզ շատ քիչ է հետաքրքրում, բայց երբ որ դու հոգուց առաջնորդված, հոգու փափագ ունես, երբ որ հոգին քեզ մի բան հայտնում է, դու աշխարհով մեկ ես լինում։ Դու ուզում ես տարածել, դու ուզում ես ասել, որ գիտեք, այս աղոթքը եղավ, Աստված պատասխան տվեց, Սուրբ Հոգին առաջնորդեց, այս հրաշքը տեղ ունեցավ, այս օրհնությունը տեղ ունեցավ։ Գիտեք, մենք սրա մեջ պասիվ ենք, որովհետև շատ քիչ հոգևոր բան է հետաքրքրում մեզ, բայց Աստծո Հոգին ուզում է, որ մեր կյանքերի մեջ ավելի մեծ ազդեցություն ունենա։ Մենք այսօր փափագ ունենք Աստծո հոգով։ Մենք այսօր խնդրում ենք Աստծո հոգու նոր հարաբերությունը, նոր հայտնությունը, նոր առաջնորդությունը։ Գիտեք ինչի, որովհետև ամեն մեկս Աստծո կարիքն ունենք։ Այս օրերի մեջ, այս չար եւ պիղծ օրերի մեջ, եթե մենք Աստծո առաջնորդությունը, խրատն ու օրհնությունը չենք կարող զանազանել եւ ընդունել մեր կյանքերի մեջ, ես քեզ ասեմ, Սուրբ Հոգին 1, 2 3 եւ սկսի լռել քո կյանքի մեջ։ Ինչու? Որովհետեւ եթե քեզ ասում է, որ դու այս բանի մեջ կարիք ունես շտկվելու, դու ուղղակի նորից նույնը շարունակում ես։ Եվ որ Սուրբ Հոգին բերում է արտարությունը, ճշմարտության հոգին է, բերում է ճշմարտությունը, եւ դա քեզ համար ուղղակի մի սովորական է, մի սովորական բան է, բայց դու չես զգաստանում դրանից, դու չես ուզում օրհնություն վերցնել եւ ասել Տեր, շնորհակալ եմ, որ դու ինձ առաջնորդում ես, օրհնում ես։ Ես քեզ ասեմ, Սուրբ Հոգին մեղմությամբ, լռությամբ ուղղակի սպասում է։
Սպասում է քո աղաղակին, սպասում է քո կանչին, սպասում է քո աղոթքին, սպասում է քո հանդիպմանը, քեզ հետ հանդիպման, քո սենյակի մեջ, քո տան մեջ, քո աղոթքի մեջ, լռության մեջ, որ ուզում է խոսել, բայց մենք ոչ մի բանի տեղ չենք դնում։ Մի հրաշալի համար, որ 21-րդ գլուխ Գործք առաքելոց 10-րդ համարից ուզում եմ կարդալ ձեզ համար, այն պատմությունն է, երբ Պողոսը այցելել էր Փիլիպոսին, եկել էր Փիլիպոսի տուն, Փիլիպոս ավետարանչի տուն եւ մտնելով այնտեղ Աստծո խոսքը գրում է, որ նա ուներ 4 աղջիկներ, որոնք մարգարեություն էին անում եւ այնտեղ բավական ժամանակ մնաց։ Գսե այն ժամանակ Հրեաստանից մի մարգարե հասավ, եկավ Ագապոս անունով։ Մարգարեն եկավ, պատկերացրեք, առաքյալը այնտեղ էր եւ մարգարեն մի հրաշալի մարգարեություն է անում, բայց մարդկային տեսակետից անընդունելի։ Գիտեք, ինչքան բան կա, որ Սուրբ Հոգին մեզ ասում է, բայց մենք ինչ ենք անում, ասում ենք Տեր, բայց դա ինչ կլինի։ Գիտեք, մարգարեն վերցրեց Պողոսի գոդին, կաբեց ձեռքերը եւ ոտքերը եւ ասեց. Սուրբ Հոգին այսպես է ասում։ Սուրբ Հոգին այսպես է ասում։ Եվ շարունակում է մարգարեանալ այն դժվարությունը գալիք, որ Պողոսին ինչ է, սպասվում է։ Բայց Սուրբ Հոգու կոնկրետ խոսքը, հայտնությունը Պողոս առաքյալին դա էր։ Գիտեք, ինչքան բան կա, որ Սուրբ Հոգին ասում է մեզ, առաջնորդում է մեր մտածածին եւ մեր ուզածին համապատասխան չէ։ Բայց մենք ասում ենք, Տեր, չէ, դա չի կարող լինել ինձ հետ։ Այդ փորձությունը ինձ հետ պետք է չլիներ, այդ դժվարությունը ինձ հետ պետք է չլիներ։ Գիտես ինչի էր այդ դժվարությունը պետք, որ Աստծո փառքը երևար։ Ինչու համար շատերս դժվարությունների մեջ կանք, անցնում ենք այդ դժվարություններով։ Մենք ասում ենք, որ մենք քրիստոնյա ենք, Աստծո հոգով մգրտված, կնքված, մեզ ոչ մի դժվարություն էլ պետք չէ։ Մենք չպետք է ունենանք դժվարություն, ոչ, սիրելիս։ Այդ դժվարությունը պետք է, որ Աստծո փառքը երևա, այդ դժվարությունը պետք է, որ դու Սուրբ Հոգու հետ ավելի նոր մտերմություն ունենաս, հասկանաս ով է Սուրբ Հոգին քո կյանքի մեջ, բայց մենք դրա փոխարեն տրդնջում եւ դուրս, այսպես ավելի հագարակ, ըմբոստ վերաբերմունք ենք ցույց տալիս Սուրբ Հոգուն։ Գիտեք, Աստծո խոսքը հստակ է եւ Սուրբ Հոգու խոսքը սա է, ում նոր կոդին է, այս բաները պիտի լիներ։ Հստակ խոսվեց։ Գիտեք, հավաքված մարդիկ, քրիստոնյաներ էին հավաքված։ Բոլորը ինչ արեցին։ Չէին ուզում, որ դա Պողոսի հետ կատարվեր։ Բոլորը այդտեղից ելնելով չէին ուզում, բայց ուզում եմ հարցնել, այդ մարդկանց կամքն էր կարևոր, թե հոր կամքը։ Բնականաբար հոր։ Մենք ամեն մեկս չենք ուզում որևէ մեկը մեր կողքից վերցվի, պատկերացրեք առաքյալ, որը հզոր ազդեցություն ուներ այդ ժամանակահատվածում քրիստոնյաների կյանքի մեջ, եւ մարդկային տեսակետով դրա համար այդ հավատացյալները բոլորը ինչ արեցին։ Ասեցին Տեր, ինչպես կլինի, չի լինում, եւ Պողոսը մի հրաշալի բան է ասում է իմ սիրտը մի ճմլեք։ Այսինքն ինձ ավելի վատ ազդեցության, վատ դրության մեջ մի դրեք, որովհետև Պողոսը հոգով լցված էր եւ ինքը ճանաչում էր Սուրբ Հոգուն եւ ինքը գիտեր հոգու կամքը, դրա համար էլ ինքը պատրաստ էր Սուրբ Հոգու ասած յուրաքանչյուր խոսքի առաջին ճանել, խոնարհվել։ Գիտեք, հեշտ բան չէ։ Դու մեկին ասես, որ քեզ չարչարելու են, քեզ տանելու են, բռնելու են, դու մահանալու ես, ու դու սրդի ուրախությամբ, բերգրանքով քսես հա, ես համաձայն եմ, գիտեք, շատ դժվար էր, բայց քանի որ Պողոսը լցված էր հոգով ու ճանաչում էր հոգուն, գիտեր, որ ինքը հոգով ամեն բան կարող է, ու այդ հոգու կամքը ամենակարևորն է, Պողոսը շատ սիրուն բան է ասում։ 13-րդ համարի մեջ ասում է. Ինչու կուլակ ու իմ սիրտը կճմլեք, քանզի ես ոչ միայն Երուսաղեմի համար կապվելու, հապա նաև մեռնելու համար էլ պատրաստ եմ Տեր Հիսուս Քրիստոսի անվան համար։ Այսօր շատերիս համար անընդունելի է հոգու առաջնորդությունը, որովհետև մեր շահից չի բխում, մեր ուզածից չի բխում։ Գիտեք, հոգևորապես մեզ բավարար մագարտակ եւ հասունություն է պետք հասկանալու այս հայտնությունը։ Եվ Պողոսի կյանքի մեջ այնքան հոգու ազդեցություն եւ այնքան հոգու մտերմություն կար,
որ Պողոսը ասում է ոչ թե ես միայն պատրաստ եմ, որ ինձ բռնեն, ես պատրաստ եմ ինձ սպանեն։ Ես պատրաստ եմ ինձ սպանեն։ Մենք այսօր չունենք նման իրավիճակներ, բայց ուզում եմ, որ ամեն մեկը ձեր կյանքերի մեջ, այն ամեն իրավիճակների մեջ, որտեղ դուք հայտնվել եք ու հայտնվելու եք, հասկանաք եւ ընդունեք, որ դուք Սուրբ Հոգուց առաջնորդված մարդ եք։ Այս հայտնությունը ուզում եմ այսօր ամեն մեկիդ կյանքի մեջ կա, որ քեզ հետ կատարվող, քո միջոցով կատարվող բոլոր գործերը բացառապես կապված է Քրիստոսի հետ, որովհետև ամեն բան բարին գործակից է անում Աստված իրեն սիրողներին համար։ Դու սիրում ես Աստծուն, դու սիրում ես Աստծո Հոգուն, ուրեմն կերպ դժվարություններ, որ պատահում են, մի տրտնջա, մի երգմտիր, մի մտածիր, որ ինչու համար սա ինձ հետ եղավ, որովհետև Սուրբ Հոգին ուզում է քո հետ նոր մտերմություն։ Սուրբ Հոգին ուզում է դու այնքան լցված լինես իր լույսով, հավատքով, Աստծո շնորհքով, որ դու պատրաստ լինես քայլելու նրա հետ, ուր որ Սուրբ Հոգին քեզ կտանի։ Ինչի որ կառաջնորդվի։ Գիտեք, մենք շատ անգամներ այնքան ծանր ենք այդ որոշումը ընդունում, որ Սուրբ Հոգին նայում ասում են ես օրհնություն եմ ասում, ես լավ խրատ եմ տալիս։ Մարդուն հանդիմանում է Սուրբ Հոգին իր մեղքի համար, մենք շատ անգամներ մեր սիրտը խստացնում ենք, կարծես թե չենք լսում այդ հանդիմանանքը։ Մարդն ասում է, որ գիտես, այս բանի մեջ սխալ ունես, անմիջապես մենք թշնամություն ենք գտնում, ասում է, անչի դու ասեցիր։ Ինքը չի ասում, Սուրբ Հոգին է ասում։ Եթե դու լսես Սուրբ Հոգու հանդիմանությունը, քեզ բարձրություն կբերի։ Երբ որ դու լսես իր խրատը, քեզ օրհնություն կբերի։ Երբ որ լսես իր առաջնորդությունն ու հայտնությունը քո կյանքի համար, քեզ համար, դու կտեսնես Սուրբ Հոգու գործը քո կյանքի մեջ ավելի քան երբևէ։ Մենք շատ անգամներ խուսափում ենք, որովհետև պատրաստ չենք ընդունելու Հոգու առաջնորդությունը, բայց խորհուրդս է սիրելիս, որ քո անձնական մտերմությունը այնքան ավելացնես Սուրբ Հոգու հետ, որ Սուրբ Հոգու հնչյունը, Սուրբ Հոգու ձայնն ու առաջնորդությունը ոչ թե քեզ համար օդար մի բան լինի, այլ դու սիրով եւ ուրախությամբ ասես Սուրբ Հոգի, ես Պողոսի նման պատրաստ եմ նաեւ մեռնելու եւ հավատացած եմ, որ ամբողջ քրիստոնյաները Պողոսի արտահայտությունը լսելով արձակեցին, որովհետև այնինչ որ Տերն է կանխամտածել, այնինչ որ Տերը ունի ամեն մեկիս համար, ես վստահ եմ Սուրբ Հոգին իր քամին պիտի փչե, ու մեզ պիտի տանի այն տեղերը, որտեղ ինքն է ուզում, որ մենք լինենք։ Գոդին պիտի կապի այն տեղերը, որտեղ մենք չենք ուզում, բայց ինքն է ուզում, եւ Աստծո խոսքն ու Աստծո ներկայությունը սիրելիներ գալիս է մեր կյանքի մեջ։ Մատթեոս ավետարան ուզում եմ 4-րդ գլխից Հիսուսի կյանքից օրինակ բերեմ սիրելիներ։ 4-րդ գլուխ առաջի համարն այսպես է ասում. եւ այն ժամանակ Հիսուսը անապատ տարվավ։ Ամեն։ Գիտեք, մենք շատ անգամներ փախնում ենք անապատներից, որովհետև չորություն կա, չենք ուզում։ Տհաճ է, հաճելի չէ, ջուր չկա, արևը խանձում է։ Գիտեք, Հիսուսը Սուրբ Հոգուց տարվավ անապատ։ Այսօր ես ու դու շատ անգամներ դժվարությունների առաջ կանգնելով ուզում ենք փախնել, բայց ես ուզում եմ քեզ ասել, Սուրբ Հոգին ուզում է քեզ հաղթություն շնորհի։ Սուրբ Հոգին ուզում է քո կյանքի մեջ բարձրություն բերի, քեզ մի մագարտակից մյուս մագարտակի մեջ կանգնեցնի։ Դու ասում ես չէ Տեր, ես այստեղ լավ է, իմ նավակի մեջ այստեղ լավ է, ես չեմ ուզում հրաշք, ես չեմ ուզում նոր բան, ես չեմ ուզում նոր հայտնություն, ես չեմ ուզում քո խոսքի օծությունը, չեմ ուզում քո խոսքի զորությունը, ես այստեղ լավ եմ, ինձ համար լավ է։ Հիսուսը 4-րդ գլուխ առաջի համար Սուրբ Հոգուց առաջնորդված մտավ անապատը։ Սիրելիներ, չեմ ասում, որ անապատ մտնեք։ Եթե դու Հոգուց առաջնորդություն չունես, երբեք անապատ մի մտի։ Երբեք, եթե դու դժվարության ես հանդիպում, որ կարող ես խուսափել, անցնել, Հոգուց առաջնորդություն չունես մտնելու, մի մտի։ Ինչքան տեղեր կա, որ մենք Աստծո ծառայությունից, Աստծո շնորհքից ու ողորմությունից ելնելով իմաստություն ենք գտնում եւ չենք մտնում այն տեղը, որտեղ մեզ համար պատրաստված չէ, այլ մարդկային առումով մտնելով ավելի վնասվում
Եվ փշերվում ենք եւ ասում ենք Տեր, ինչի համար սա եղավ, որովհետեւ դու հոգուց առաջնորդված չես։ Ուզում եմ, որ հոգու մտերմությունը քո կյանքի մեջ, անձնական կյանքի մեջ այնքան լինի, որ զանազանես հոգու ձայնը քեզ համար, քո մեջ, գիտեք սա անձնական է։ Եվ իմ պատգամից իմաստը հենց սա է, որ մղեմ քեզ քո անձնական հարաբերությունը թարմացնես, քո անձնական մտերմությունը Սուրբ Հոգու հետ այնքան ավելացնես ու թարմացնես, որ երբ որ Սուրբ Հոգով, Սուրբ Հոգուց առաջնորդված անապատը մտնես, չվախենաս, երբեք չերգմտես, որ Սուրբ Հոգին քեզ հետ է եւ կարող է հաղթություն տալ քեզ, որտեղ որ դու լինես, ինչ որ դու անես, որովհետեւ դու Աստծո որդի ես եւ մգրտված կնկված իր հոգով։ Հիսուսը մտավ անապատ եւ 40 օր ծոմի մեջ եղավ, 40 ցերեկ եւ գիշեր։ Եվ ծոմը պահելուց հետո գրված է 3-րդ գլուխ փորձողը մոտեցավ Հիսուսին։ Փորձողը մոտեցավ Հիսուսին, փորձողը մոտեցավ քեզ։ Եվ ինչ ասեց։ Ասեց, եթե դու Աստծո որդի ես։ Ուզում եմ քեզ ասել, եթե դու Աստծո որդի ես, ինչ էր ետեն։ Ինչ էր կասկածը, սիրելիներ, ինչ էր անում Սուրբ Հոգին եւ ինչ էր անում Հիսուսը։ Ուզում եմ, որ այսօր ձեռքդ տնես քո վրեն եւ ասես, ես Աստծո որդի եմ։ Կապ չունի դու անապատում ես, օրտնված տեղն ես, ուրախության մեջ ես, դու գիտենաս, որ դու Աստծո որդի ես եւ Սուրբ Հոգին քո վրա է, որովհետեւ ովքեր որ ընդունեցին Հիսուս Քրիստոսին, իշխանություն տրվեց Աստծո որդիներ կոչվել։ Գիտեք, սա մի հրաշալի կոչում է։ Սա մի հրաշալի պարգև է, սա ամենալավն է, որ այն դիրքը, որը կորցրել էինք մեղքի պատճառով, Աստված Քրիստոսը վերականգնեց, որ մենք որդիներ կոչվենք։ Ոչ թե ծառայի, այլ հոր որդիներ եւ կնքված ենք փրկության օրվա համար, սիրելիներ, եւ թշնամու ամբողջ նպատակն էր Քրիստոսին մոլորեցնել, խանգարել, խաթարել իր գործունեությունը ինչու համար, ասեց, եթե դու որդի ես, այո, որդի ես։ Եվ կասկածը երբեք նրա կյանքի մեջ տեղ չուներ։ Սիրելիներ, կասկածը այն վատ թույնն է, որ քո ամանի մեջ, երբ որ կասկածը կատում է, դու սկսում ես արդեն մտքերի խառնաշփոթի, տարուբերման, կառուցողական, սխալ մտքերը սկսում են աշխատել եւ մի պահ հասկանում ես, որ չեղած իրավիճակից հասել ես միտեղ, հետո մի ամիդ Աստծո լույսը գալիս է, ասում ես, ես ուր եմ հասել ես։ Ես Աստծո որդի եմ, ինչ եմ մտածում։ Ես ինչ ունեմ, ես ինչու խնդիր ունեմ, հացի խնդիր ունեմ, ինչու խնդիր ունեմ, ես Աստծո որդի եմ։ Հիսուսը պատասխանեց գրվածքով, բայց ամենաառաջինը Հիսուսը երբեք չկասկածեց իր որդիական շնորհքի վրա։ Այսօր ես ու դու Աստծո շնորհքով նրա որդիներն ենք։ Ինչ իրավիճակում, անապատի որ տեղում էլ լինես, դու Աստծո որդի ես։ Երբ որ դու Աստծո որդի ես, դու Աստծո հոգով առաջնորդվում ես։ Դու Աստծո հոգուն լսում ես եւ հոգին առաջնորդում է քեզ։ Սա հրաշալի է, սիրելիներ։ Ուզում եմ, որ քո իրավիճակների մեջ խոսես ինքդ քեզ եւ ասես, ես Աստծո որդի եմ։ Գիտեք ինչքան կարեւոր է հստակ առանց կասկածի իմանալ, որ ես եւ դու Աստծո որդի ենք։ Գիտեք, կասկածը հենց ամենաառաջինն էր, որ Ադամի կյանքի մեջ եկավ, Եվայի կյանքի մեջ եկավ։ Արդյոք Աստված ասել է։ Այո, Աստված ասել է։ Արդյոք Աստված ասել է, որ չուտես ծառից։ Այո, ասել է։ Արդյոք դու որդի ես։ Այո, ես Աստծո որդի եմ, եւ Աստծո որդի լինելը հնարավորություն է տալիս քեզ հոգու ճշմարիտ առաջնորդությունը ունենալու եւ չերգմտելու, որ Աստված քեզ հետ է։ Քրիստոսը հարությունից առաջ ինչ ասեց։ Ասեց, ես գնում եմ եւ հոգին կուղարկեմ, բայց ձեզ որբ չեմ թողնի։ Ինչքան անգամներ որ Սուրբ Հոգին թշնամին մոտենում է մեզ եւ ասում է, Աստված քեզ թողել է։ Դու արդեն անտարբեր ես, դու օդար ես Աստծո համար։ Գիտեք, թշնամու ամբողջ նպատակն է զադել մեզ Քրիստոսից, զադել իր հոգու կենտանի հարաբերությունից, որովհետև երբ որ կասկածը գցեց իմ ու քո սրտի մեջ, ինքը սկսում է հաղթել։
Երկրորդ փորձությունը, երբ որ մոտեցավ 5-6 համարի սկիզբը նորից գրված է. Եթե դու Աստծո որդի ես, քեզ այստեղից վարկցիր եւ Աստված քեզ կպաշտպանի։ Գիտեք, իրականում այն ծածկոցը, որը մենք ունենք, Աստված ծածկել է մեզ եւ մենք աներևույթ այդ ծածկոցը ամեն մեկս զգում ենք մեր կյանքի մեջ։ Բայց թշնամին շատ հաճախ գալիս է եւ խապելով մեզ ասում է դուրս արի ծածկոցի տակից։ Դուրս արի ծածկոցի տակից, Աստված քեզ կպահի։ Գիտեք, երբ որ մենք ծածկոցից դուրս եկանք, ինքը կխփի։ Մենք պետք է իմանանք, որ Աստված ծածկել է մեզ եւ երբեք չկասկածենք դրա վրա։ Այն ծածկոցը, որը կա քրիստոնյա աշխարհի վրա, Հիսուս Քրիստոսի միջոցով, իր շնորհքի, իր եկեղեցու միջոցով, որ Քրիստոսինն է, թշնամին ոչ մի բան չի կարող անել։ Բայց փսփսում է մեր ականջին, ասում է դուրս էլ, ինքդ մեկ է քեզ կպահի, ծածկոցից դուրս մի կեկեք սիրելիներ։ Աստծո եկեղեցու ծածկոցի տակից դուրս մի կարեք, եւ ես վստահ եմ, որ դուք կլինեք ծածկված, օրհնված եւ առաջնորդված Սուրբ Հոգու միջոցով։ Եվ երրորդ անգամ, երբ որ մոտեցավ, ոչ տեսավ, որ այլևս չի կարող որդիական դիրքին կպնի, ասեց, եթե ընկնես եւ ինձ երկրպագես։ Գիտեք, մեկը, որին մենք երկրպագելու ենք մեր ամբողջ կյանքի ընթացքում, դա Աստված է։ Եթե որևէ կերպ, որևէ ձեռագործ, որևէ ստեղծագործություն կամ իրավիճակ փորձում է քեզ շեղել, փորձում է քո երկրպագությունը վերցնել, ես հավատում եմ, որ Սուրբ Հոգին անպայման քո մեջ ահազանգ է բարձրացնում։ Քո մեջ մի անհանգստություն է դնում, որովհետև երկրպագությունը միայն Աստծուն է պատկանում, սիրելիներ։ Սա մեր կյանքի ամենակարևոր մասն է։ Երկրպագությունը մեր կյանքի ամենակարևոր մասն է։ Մենք ում որ երկրպագում ենք, մենք իրան էլ հնազանդ ենք։ Հիսուսը ասեց գրված է քո Տեր Աստծուն երկրպագիր։ Մենք բոլորս գիտենք, որ միայն ու միայն մեր երկրպագությունը Աստծուն է պատկանում։ Գիտեք, այն ինչ որ մենք անում ենք երկրպագության ժամանակ, երկնքում էլ պիտի անենք։ Ուզում եմ, որ քո երկրպագությունը, հոգու երկրպագությունը մի նոր մագարտակի մեջ կա։ Այնպիսի մագարտակի մեջ, որ այդ երկրպագության մեջ բանդի դռները բացվեն։ Երկրպագության մեջ քո շղթաները ընկնեն։ Հոգու երկրպագության մեջ քո ազատությունը կա, քո հաղթությունը կա։ Ինչքան անգամներ է եղել, որ խնդիրներ ես ունեցել, դժվարություն, տգարություն, երկրպագելու ոչ հավես, ոչ էլ սիրտ ես ունեցել։ Բայց երբ կանգնել ես Սուրբ Հոգին մեղմությամբ կպել է քեզ, սկսել ես երկրպագել ու տեսել ես, որ այդ խնդիրները մոմի պես հալվում են։ Այն խնդիրն ու իրավիճակը, այն կպչուն մտքերը, որ կյանքիդ մեջ եղել է դժվարություններ, ազդեցություն, որը խանգարել է քո խաղաղությունը, խաթարել է քո հոգևոր ընթացքը, զգացել ես այդ ճնշումը, բայց երբ որ կանգնել ես երկրպագության, հոգու աղոթքին, հոգու լեցունությանը, զգացել ես, որ Սուրբ Հոգու առաջ ամեն բան հալվում է։ Գիտեք, այն կյանքի սիրո հոգին, որ Հիսուս Քրիստոսը բերեց մեր կյանքերի մեջ, իրականում ամենալավն է, եւ մենք առանց այդ հոգու առաջնորդության ոչ մի բան չենք կարող անել։ Գիտեք, Սուրբ Հոգին Աստված չափով չտվեց։ Այսօր ամեն մեկս որպես անոթներ, ինչ անոթով որ մոտենում ենք Աստծուն, Աստված առադորեն լցնում է։ Եվ ես հավատում եմ, որ այն փափագը, այն հնարավորությունը, որ Աստված այսօր տվել է ինձ եւ քեզ, ինքը առադորեն պիտի լցնի։ Ուզում եմ Եզեկիել 47-րդ գլխի 3-րդ համարից կարդալ Սուրբ Հոգու այն մագարտակները, որտեղ Աստված առաջնորդում է մեզ խորանալ իր հոգու մեջ, լցվել իր կենթանի ջրերով։ Վստահ եմ հատվածը բոլորիս ծանոթ է, որ եկեղեցու հիմերից, տաճարի սեմերից բխում էր ջուրը։ Բխում էր Սուրբ Հոգու ջուրը եւ ուր որ գնում էր կյանք էր տալիս, ամենքս գիտենք, կարդացել ենք։
Երրորդ համարի մեջ ասում է այնտեղ մի մարդ կար եւ իր ձեռքը լար ուներ եւ դեպի արևելք գնաց 1000 կանգուն չափեց եւ ջրերը անցավ եւ ջրերը մինչեւ գաշապարն էր մինչեւ ոտքի որոշակի հատվածն էր գրունգից մի փոքր է վերև գիտեք շատ բացատրություններ կան այս հատվածների տարբեր մագարտակները խորհրդանշում են Սուրբ Հոգու առատությունը մինչև այն աստիճան, որ դու կարող ես ուղագի լողալ, դու կարող ես հանձնվել են Սուրբ Հոգու ջրերին, որ ուղագի Սուրբ Հոգին ուզում է։ Մեզնից շատեր այսօր Սուրբ Հոգու հպման կամ Սուրբ Հոգու մտերմության մեջ դիտորդներ են։ Մենք այդ նույնիսկ ջրերի կես կանգունն էլ չենք մտնում, չենք հանձնվում։ Ուղղակի նայում ենք, թե մարդիկ որոշները լողանում են, որոշները ծնգից վերև, որոշները գոտկատեղից։ Գիտեք, իրականում ջրերի մեջ ջրի ամենակարևոր հատկությունը մենք գիտենք մարդու համար ինչն է դժվարությունը։ Երբ որ քո ծունգը արդեն ջրի մեջ է, քո բոլոր շարժումները ինչ է լինում։ Սահմանափակվում է, դու սկսում ես դանդաղ շարժվել։ Գոտկատեղից վերև մեր շարժումն ու գործունեությունը գրեթե դատարում է, որովհետև ջրի ազդեցությունը, հագազդեցությունը այնքան է, որ քո շարժմանը խոչընդոտում է։ Լողանալու մագարտակը այն մագարտակն է, որ դու ուզում ես ասել, որ Տեր, ես չեմ ընդվզում, ես հանձնված եմ քեզ։ Իմ շարժումները, որ ես ուզում եմ առաջ գնալ, բայց դու ուզում ես, որ ես պարգեմ լողամ, ես ուզում եմ ասել, որ ես հանձնված եմ քեզ։ Սուրբ Հոգու այս ջրերի մագարտակները խոսում է հանձնված լինելու եւ Սուրբ Հոգու նպատակն է, որ ամեն մեկս իր ջրերին հանձնված լինենք։ Որովհետեւ երբ որ մենք այդ ջրերին հանձնված ենք, մենք առաջի Սաղմոսը գիտենք բոլորս, կարդում ենք գրված է օրհնությունները Սուրբ Հոգու ջրերի մոտ տնկված ծառերի համար։ Գրված է այն օրհնությունները, որ այդ Հոգու գեդը, Հոգու ջուրը բխում է եւ մենք ամեն մեկս երբ որ մենք թույլ ենք տալիս Սուրբ Հոգու այդ ջրերը մագարտակից մագարտակ ողողեն մեզ, մաքրեն մեզ, սրբեն մեզ, առաջնորդեն մեզ։ Ես վստահ եմ առաջի Սաղմոսի օրհնությունները քո կյանքի մեջ կգա, որ քո տերևը չի թարամի, քո պտուղը ժամանակին կստանաս։ Գիտեք, իրականում մենք ուզում ենք վերջնարդյունք, բայց մենք ուզում ենք նայելով։ Գիտեք, մենք ուզում ենք նայելով, մենք չենք նայում Աստծո խոսքին, մենք ուզում ենք ուղագի ուզում ենք, բայց երբ որ գործունեություն պիտի ծավալենք, պիտի հանձնվենք այդ ջրերին, գանք Սուրբ Հոգու մեջ, Սուրբ Հոգու գեդը մտնենք եւ լողանանք, մենք ասում ենք ամեն մեկս մեր պատճառը։ Ամեն մեկս ունենք մեր պատճառը հոգուն չհանձնվելու։ Ամեն մեկս ունենք մեր իրավացի պատճառը, բայց իրականում այդ ամենը բոլորը Աստծո առաջ զրո են, որովհետեւ Աստված ուզում է առաջնորդել մեզ նոր հարաբերության մեջ, նոր օրհնության մեջ, նոր մտերմության մեջ Սուրբ Հոգու, որը երբեք ոչ մեկ չի տեսել եւ չի լսել, բայց Աստված ունի դա քեզ համար։ Աստված ուզում է, որ քեզ համար դա լինի։ Երբ որ քնիցդ վեր կենաս, ասես բարի լույս, Սուրբ Հոգի։ Երբևէ մտածել ես, որ արթնանալուց կարելի է հանձնվել Սուրբ Հոգուն։ Երբևէ մտածել ես, որ առավոտ արթնանալիս կարելի է քո օրը հանձնես Սուրբ Հոգու առաջնորդությանը։ Երբևէ մտածում ես, որ ինչ որ գործողություն անելուց կարելի է ասել Տեր, օրհնիր, Տեր առաջնորդիր։ Եթե անապատ պիտի մտնեմ քեզ հետ, եթե Սուրբ Հոգու ջրերի մեջ պիտի կամ նորից քո առաջնորդությանը, նորից քո օրհնությանը։ Գիտեք, երբ որ մենք սովորություն ունենք Սուրբ Հոգու հետ մտերմություն եւ հաղորդակցություն ունենանք, Սուրբ Հոգին ավելի ու ավելի բացվում է մեզ համար։ Մենք մեզ համար ավելի հարազատ է դառնում Սուրբ Հոգու ձայնը։ Ոչ թե երբեմն լսում ենք ու ասում ենք, վայ, այն անգամ Սուրբ Հոգին էր, տեսնես այս անգամ ով էր։ Ոչ, սիրելիս, եթե դու մտերմություն ունես մեկի հետ։ Եղել է մարդիկ, որ քեզ հեռախոսով զանգել են, դու տարին մեկ ես տեսել իր ձայնը, ինչ որ մեկին նմանեցնում ես։ Բայց մարդ, որի հետ դու ամեն օր հարաբերություն ունես, դու իր ձայնը միանգամից ինչ ես անում, ճանաչում ես։ Ուզում եմ մաղթանքս է, որ ամեն մեկը Սուրբ Հոգու առաջնորդությունն ու ձայնը ճանաչեք։ Ամեն մեկը Սուրբ Հոգու մտերմությունը զարգացնեք ձեր կյանքերի մեջ, որովհետև իր նպատակը, հոր նպատակը սա է, որ ինձ ու քեզ հաղթական դարձնի։ Ինչպես
Իր հոգին ուղարկել է, որ մենք հաղթական ապրենք, բայց չենք ապրում։ Իր հոգին ուղարկել է, որ մենք ուրախ լինենք, բայց չենք ապրում։ Գիտեք, ամեն մեկից վրա տարբեր բաներ ազդում են, աշխարհը, թշնամիներ, տարբեր կերպ։ Այն մարդիկ, ովքեր հոգով լցված են, աշխարհը իրանց վրա ազդեցություն չունի։ Այն մարդիկ, ովքեր հոգու հետ կենտանի հարաբերության մեջ են, հասկանում են հոր կամքը, ճեղքում են եւ առաջ են գնում։ Իսկ մենք էլ նայում ենք, ասում ենք, «Ոյ, տեսա ինչպես անցավ, տեսա, անապատն էլ անցավ, ծովն էլ անցավ, ջրերն էլ անցավ, Երիկովի պարիսպներն է փլեց, որովհետեւ հոգու ձայնը լսում էր, որովհետեւ Աստծո հոգու հետ մտերիմ էր, ու Աստված իր հոգին առադորեն այսօր լցնում է մեր կյանքերի մեջ։ Հնարավորություն մենք ունենք ամեն ժամանակ, քանի դեռ այս կյանքի մեջ ապրում ենք, լցվելու եւ կենթանանալու իր հոգով։ Քաջալերում եմ, որ ամեն մեկը երբ կանգնեք հիմա աղոթքի, որ քիչ հետո նաեւ հաղորդության մեջ պիտի գնանք, այս հաղորդությունն էլ պատճառ հանդիսանա նոր կենտանի հարաբերության։ Որ ամեն խանգարող բան, եթե դու զգում ես քո կյանքի մեջ, այս աղոթքի մեջ բերես իր առաջ, որ նոր հարաբերությունը, Սուրբ Հոգու ձայնը լսելու, մտերմությունը ունենալու պատճառ հանդիսանա այս հաղորդությունը, որ Քրիստոսի հետ մեկ լինես եւ իր ձայնը լսես, նրա առաջնորդությունը ունենաս, թե անապատի մեջ, թե ջրերը ճեղքելուց, ամեն ուր, որտեղ դու կաս, հավատում եմ Սուրբ Հոգին իրական է, գիտեմ Սուրբ Հոգին քո մեջ է եւ քաջալերում եմ քեզ այսօր հոգու մղումը եւ հոգու ձայնը լսելով մոտենաս այն հաղորդության սեղանին, որը պատրաստվում է քեզ համար։ Եկեք կանգնենք ոտքի սիրելիներ։